Մենք սիրում ենք հիանալ պատգատու ծառերով եւ փորձել նրանց միրգը, բայց որտեղ է նրանց ծննդավայրը եւ ով է նրանց խնամում ու մեծացնում։ Մինչև բարձր ու փարթամ դառնալը ծառը պետք է տնկել, պատվաստել, խնամել ու սпасել մինչև աճի։ Աշտարակի մոտ Կարբի գյուղի ճանապարհին Հայաստանի ամենամեծ տնկարաններից մեկն է՝ Իշխան Եսայանի տնկարանը։ Իշխան Եսայանը այգեպան է, նրա ձեռքի տակ են ծնվում ու մեծանում 100 հազարից ավել ծառեր։ 69-70 թվականներ, որ ցանք կատարեցինք մեր հողամասում, ցանքը կատարելու ժամանակ տատս տարիքով կին էր։ Հայրիկս ասեց, մի հատ տատին ասա, թող կա պոպոկները տնգի էլի, ասում են պոպոկ տնգողը չի ուտում։ Կանչեցի, որ կատնգի, ասեց, կարալ չեմ, մրսում եմ, տենց գնաց։ Գնաց, ասեց, այդ ասեց, ես տատը մեզանից շուստրի է, դե ծունը խփել եմ, արդեն գալիս էր, ճար չկար, ինչ պետք է անենք, հայրիկիս օգնեցի, պոպոկները տնգեցինք, բայց դե գնացի ծառայության էլ, ծառայությունից առաջ էլ պոպոկները տնգեցին, կերանք էլ։ Իր տնկարանում այգեպան Եսայանը մոտ 60 տեսակի տնկի ունի։ Երեք որդիների հետ դրանք գտնում ու բերում է տարբեր երկրներից։ Սա առաջին արհեստը չի, ոնց որ ասած, քանի որ ես շատ փոքրուց ջրվասպան ընտանուքում եմ ծնվել։ Իմ առաջին մասնագիտությունը եղել է ջրվասպան։ Դրանից հետո մինչև ծառայություն եթե լես դզող փչողի աշակերտ եմ եղել։ Մի խոսքով ինչ գործ ասես արել եմ։ Սրանք իդեալ սորտի ընկյուզենին են, պոպոկ ընկյուզենի, իդեալ տեսակն է, որը շուտ պետք է տալ։ Այսինքն սրանք ծիրանենին են։ Ծիրանենի վրա պատվաստում ենք եւ սալոր, եւ դես։ Այգեպանի քրտնաջան աշխատանքի արդյունքը ամբողջովին բնության քմաճույքին է։ Այս կարկտահարությունն էր շատ լուրջ վնաս տվեց, 35-40 հազար հատ մենակ մի տարի ջարդեց։ Են վատանձրևների պատճառով, կարկտի պատճառով շատ դժուժեցինք։ Գյուղատեսյան աշխատանքը բոլորը կախված է բնությունից։ Իհարկե կախված է բնությունից եւ դրա հետ միասին բանկային տոկոսադրույքը բավականին լուրջ է, որովհետեւ գյուղացուն մենք նիսյա ծառ ենք տալի, պայմանավորում ենք, որ այս ժամանակ մեր գումարը տա, մեր գումարը չի կարողանում տա, մենք էլ բանկին չենք կարողանում տա, ստիպված ժամկետանց ենք ընկնում։ Դեղին գիլասի շարքն է, ասենց որ նայենք շարքով էլ է զգացվում, եւ դեղին գիլասը, եթե հաճախորդը հանկարծ ասումա, բա ոնց համոզվեմ, որ դեղինա տարել եմ, խապնվել եմ, այս դեղին գիլասի այս մասը դեղին կարծես մեղվի աչքեր լինի։ Սա դեղինա, սա վաղահասա, սև վաղահասնա, տես ինչքան տարբերություն է տալի, սա սևի անման։ Ես մի ուշ շարքը, չալ խրուստալ, որ ասում են, այս չալ խրուստալն է, սրա գույնն էլ ուրիշ է, այն մյուս սևն արդեն սավծեմ ուրիշ է, խոշոր, այդ հունգարական, որ ասում ենք, տեսեք սրա գույներն ավելի ուրիշ է, այս չորս տեսակի տերևակոթումների վրա, այս գույներից պարզ երևում է։ Համարյա 60 տարեկանամ ես ջահելից շատ եմ աշխատում, աշխատասիրություն պիտի ունենաս, եթե անընդհատ նստես, նստակյաց կյանքը, ձմեռը օրինակ նստակյաց կյանքը, ճիշտ է, ձմեռն էլ ենք աշխատում, լավ ավատա ծուն մաքրել այս կոմենքում, բայց ամեն դեպքում աշխատանքը ավելի թեթև է զգում, ավելի հանգիստ է զգում, խիղճը հանգիստ ալնում, որ կարողանում ես տուն պահես, դու լավ ես զգում քեզ։ Բնության ոնց ասած մեջ ապրող գյուղացի տղա եմ, ապրել եմ, շատ հետաքրքիր է եւ շատ սիրով ենք աշխատում ես գործի վերաբերյալ։ Եթե դու սիրով մի գործը չանես, այսինքն ես ինչ գործ եմ արել, նորմալ եւ սիրով եմ կատարել իմ աշխատանքը, եթե նորմալ չկատարես, չի ստացվի։